Բաքվի բանտում պահվող լիբանանահայ Վիգեն Էլջեքչյանի կողմից հայտարարված հերթական հացադուլը Ադրբեջանում գտնվող հայ գերիների եւ պատանների ծանր վիճակի աղաղակն է։ Էլջեքչյանը, որը գերեվարվել է 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո եւ դատապարտվել 20 տարվա ազատազրկման, իր հացադուլով փորձել է հառել միջազգային հանրության ուշադրությունը իր եւ մյուս բանտարկյալների իրավունքների կոպտագույն ոտնահարումների վրա։ Էլջեքչյանի հիմնական պահանջը եղել է ընտանիքի հետ կապի վերականգնումը, իրավապաշտպանների եւ նրա ընտանիքի հաղորդմամբ Էլջեքչյանին երկար ժամանակով արգելել են հեռախոսազրույց ունենալ կնոջ Լինդայի հետ։ Վերջինս ահազանգել է ամուսնու առողջական ծանր վիճակի մասին, նշելով, որ հեռախոսազրույցի ընթացքում նրա ձայնն այնքան վատ է եղել, որ ինքն ամուսնուն հազիվ է ճանաչել։ Իր հերթին փաստաբան Լուսիաննա Մինասյանը վերջին հարցազրույցներում նշել է, զրույցի ընթացքում տեսել են միայն գլխի հատվածը։ Տեղյակ չեն, արդյոք նա նորմալ քայլում, շարժվում է, թե ոչ։ Իսկ օրեր առաջ հայտնի դարձավ Վիգենը չի քայլում։ Էլջեքչյանի դեպքը հերթական անգամ ընդգծում է այն մտահոգությունը, որ Բաքվում պահվող հայ բանտարկյալները գտնվում են ծայրահեղ մեկուսացման մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից այցելությունների եւ վերահսկողության բացակայությունը էապես խորացնում է պահվող անձանց իրավունքների խախտումների վերաբերյալ մտահոգությունները։